ունեցությունը նաև հեղափոխական որոշումներ էր ակնկալում եւ երբ անցնում է 1.5 տարի, սակայն դեռևս միայն դժգոհություններ են որսագրադրական դատարանում։ Այս խնդիրը կա, որ նախագահը չպետք է այնտեղ մուտք գործի, նաև պատգամավորներից մեկն էր ձեր ուժի ասում, արդյոք սա նաև ամստահության մթնոլորտի ձևավորի, երբ այսինքն խնդիրը արկա է, արձանագրում եք, բայց այդպես էլ 1.5 տարիած դեռևս լուծված չէ։ Լավ, մենք եւ անցած 1.5 տարիների ընթացքում եւ կառավարության ծրագիր ներկայացնելիս եւ ընտրությունախնդրական շրջանում մեր քարոզարշավ իրականացնելիս ծրագիր ներկայացնելիս արդեր քաղաքական ծրություն եւ հետո զանազան ընթացիկ հարցեր վերաբերյալ խոսելիս ասում ենք, որ մեր քաղաքական թիմի ճանապարհը սա է՝ օրինականություն, իրավականություն եւ այս մեր ասացի պայմաններում են նաեւ մարդիկ մեզ քվետվել։ Ես էլ կարող է որպես քաղաքացի երեկոյան շատ ուզեմ, որ երկրում ես ինչ որ հարցը որևէ տեսական բան ասում, լուծվի ես ինչ կի, բայց պիտի լինեն դրա իրավական օրինական ճանապարհները։ Վտանգավոր է մյուս ճանապարհը, վտանգավոր է, որովհետև այսօր կարող է ինձ որպես քաղաքական ուժի ճիշտ թվալ, չգիտեմ, համանալական դատարանների դատավորներին այդ շենքից դուրս բերումը, հա, անդամներին, եւ ասելը, որ այսուհետեւ իրենք համանալական դատարանի անդամ չեն եւ այդ մարմինը չկա, ձեւավորել այլ, վաղը կարող էին քելքին փչի որևէ այլ մարմին նկատմամբ այդպես վարվել եւ այդպես շարունակ։ Սա ուղղակի մեր երկիր անդունդը կգրելու, այդպես չի կարելի։ Որքան էլ գտնում եմ այս կամ այն լուծումը մեր սրտին մոտ լինի կամ ցանկալի լինի մեր համար, եւ եթե այս ամենի արդյունքում պարոն Միրզան ի վերջո ազատության մեջ հայտնվի Ռոբերտ Քոչարյանը, եւ հեռանկար կա, որ նաեւ քրեական հետապնդումը կարող է կասեցվել, եթե ի վերջո ՍԴ նաեւ այդ մասով որոշում կայացնի, եւ այս ամենում իշխանությունը իր մեղքի բաժինը չի տեսնելու, եւ ինչպես է դուրս գալու այն մեղադրանքների տակից, որ ուղղվի դեպի նա։ Եթե դատարանը որոշի ազատ արձակել դիցուկ Ռոբերտ Քոչարյանին կամ այլ մեղադրյալի, մեր իշխանության պատասխանատվությունը այդտեղ չկա, բայց ես ուզում եմ ասել, որ մենք չենք կարող հիասթափացնել քաղաքացիներին այն բանում, ինչ մենք չենք խոստացել մարդկանց, մենք չենք խոստացել վերցնել եւ ձերբակալել որևէ ցուցակով մարդկանց, անկախ նրանից, թե ինչպիսին կլինի այդ դատարանը։ Խոստացել եք մարտի 1-ը բացահայտել։ Մարտի 1-ն եք խոստացել բացահայտել, պարոն Միրզան, եւ Քոչարյան։ Դե այս ընթացքում Քոչարյանի ազատ արձակումը չի բացառվում։ Ինչ չեք առաջարկում։ Վերց առաջնորդ։ Չէ, չեմ առաջարկում։ Կանխավարկածով, որ այդ դատարանը անաչարչի, լուծարել այդ դատարանը, ձևավորել հեղափոխական տրիբունալ, որտեղ հայտնի անձանց ցուցակը։ Չէ, վետինգը իրականացնեն, ինչպես խոստացվեց։ Վետինգը իրականացվում է։ Վետինգը իրականացվում է բարձրագույն դատական խորհրդով, վետինգը իրականացվում է հենց նոր վարկյաններ առաջ քննարկվող նախագծով, որի հեղինակ ես եմ, որտեղ օրինակ մենք կոռուպցիա կանխարգելման հանձնաժողովի գործառույթների մեջ ավելացնում ենք դատավորների բարեվարկության վերաբերյալ եզրակացություններ տալ։ Վետինգ ասեմ, ես ցավում եմ, որ մենք վերջնականապես չմարսեցինք այդ բառը եւ չհասկացանք այդ ինչա նշանակում։ Չէ՞ որ դա մի այսպես մի գործիք չի։ Դե իշխանության ներկայացուցիչներն էլ այն տարբեր կերպ դա մեկնաբանում։ Նայեք, դա մի գործիք չի, որը այսօր բերեցինք մի օրենքով եւ վաղվանից այդ ամենը շտկվեց։ Դա բազմաթիվ օրենքներով, բազմաթիվ գործիքների համակցությունն է։ Ես էլ եմ ասում, ԲԴԽ-ն փոխվեց եւ իրենք ունեն պերմանենտ վեցինք անելու լիազորություն։ Հենց նոր այս օրենքը ընդունվեց, գալու է երրորդ, չորրորդ, որոնք ապահովել են այդ բոլորը միասին համալիր ապահովելու են։ Չի հաջողվում փոփոխ